բարձրաձայնում եմ իմ ուղիղ եթերների ժամանակ։ Եթե ձեր հարցերը, ընդհանրապես իմ բոլոր ուղիղ եթերները դրանք բոլոր հարթակներում պահպանվում են, եթե ձեր տալը հարցը ոչ մի խնդիր չունի, դուք չեք վախենում ձեր հարցը բարձրաձայնել, դուք կարող եք մասնակցել ուղիղ եթերներին, իսկ եթե զգում եք, որ ձեր հարցը դա հանրայնացնելու հարց չէ, բայց դուք հարց ունեք, դուք կարող եք անհատական նման ձևով ինձ գրել, եւ ես կփորձեմ ձեր նման հարցերին արդեն պատասխանել ուրիշ ֆորմատով, որտեղ որ կողմնակի մարդիկ ձեր հարցի մասին տեղյակ չեն լինի։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди, дорогие мои, вы тоже.